Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, ծորված ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդի 23-րդ նիստը Բաքվին պատասխան Արևմտյան Հայաստանին ՄԱԿ-ին շրջանակներում ՄԱԿ-ը պիտի Բաքվին անա պահանջվեր սաղ հայ բանդարկյալներին մինչև COP29-ը պեց թողե Փոլ Փոլման։ Երևանը Բաքվի միջև համաձայնությունը հնարավոր է, բայց այն դյունեն պիտի ծանր փոզիտիվների քինան ԱՄՆ պետքարտողարություն, Արցախամի եզակի խաչքարի մասին հայկական ազգային շերը, մշակույթի տրադիցիան ու սովորույթներն տարած ֆեստ փառատոնը, բրոնզե մեդալներ կենսաբանության միջազգային օլիմպիադան։ Հունիսի 15-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդի հերթական նիստն է, իլ նիստին պետման խոսքավի ելույթ ունեցել Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիգինիդիա Մարկոսյանը։ Տիգինիդիա Մարկոսյանը խոսալ բնիկ ժողովրդների իրավունքների պաշտպանության մասին, անդրադարձակ կատարել Արցախաբռնի տեղահանված բնիկ Արցախայինի իրավունքների պաշտպանման դիմում բողոքներին, վերներկայացվել ՄԱԿ-ի գիտաժողովներին վախտը, դատապարտել Բաքվին Արցախայինի նկատմամբ իրականացրած բռնի տեղահանման կատարած վայրագությունների ու ցեղասպան գործողություններին հետ։ Նախագահ Տիգինիդիա Մարկոսյանը ևս մեհ հիշեցրել ՄԱԿ-ում իրենց 3 ելույթների մասին մասնավորապես շեշտել, այն փաստը, որ պիտի գործանինք մեր բնիկների լեզվի պահպանման ուղղությամբ, որովհետև արևմտահայերենը լուրջ վտանգի տակ է։ ԺՆԵՎ բնիկ ժողովրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի 17-րդ նիստին վախտը Բաքվան ներկայացուցիչը պատասխանել Արևմտյան Հայաստանը պատվիրակությանը։ Նրան խոսքով Արևմտյան Հայաստանը հայեր կոչող կառույցը իբր շարունակաբար չարաշահում այս կարևոր հարթակը քաղաքական նպատակների հետ աջակցել ավապորնի օկուպացիան ու անջատողականությանը, ինչը բացարձակապես անընդունելի է։ Արևմտյան Հայաստանին անվանումը անհայտ կառույցը նշումա վերետ կառույցը ներկայացնող անձը իբր թա օգտագործում է հարթակը իրենց երկրի դեմ տարածելով ապատեղեկատվական զրպարտիչ հայտարարություն։ Շարունակելով ելույթը ասելով, վեճ այս կառույցը վեճել հայտարարությունը ոչ մին ձևի կապ չունի բնիկ ժողովրդների հետ։ Կասկածի տակի դինում այն վեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիգինիդիա Մարկոսյանն ու Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը Արևմտյան Հայաստանը ներկայացուցիչներին։ Պնդում է, թե իբր օտար երկրյա գործակալներ են սփյուռքահայերի կողմից եկած ու վեր խաթարում խաղաղության օրակարգի կառուցումը տարածաշրջանում։ Բաքվի ներկայացուցիչ խոսքով Ղարաբաղը միջազգայինորեն ճանաչված Ադրբեջանի ինքնավար տարածք է, իսկ Ադրբեջանը տարածքի նկատմամբ գոյություն ունեցող աշխարհագրական անվանումների օգտագործումը կասկածի տակ է դինում իրեն ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը վերը հակասում ՄԱԿ-ի կանոնադրությանը։ Բաքվում վստահեցնում է վերոնե բազմամշակութային ու բազմազգ հասարակությունը կիրառումը հավասարիրավունքների ազգային փոքրամասնությունների նկատմամբ ու վերապրումն իրենց տարածաշրջանում։ Բռնապետական երկրի ներկայացուցիչը հորդորում է գիտաշխող մասնակիցներին զերծ մնալ ցածրիչ հայտարարությունները, որոնք հակասում ՄԱԿ-ի կանոնադրությանը ու խախտում միջազգայինորեն իրավունքի նոր մենասկզբունքն է։ Իսկ վերջում անհետ հետ խոսքով պրծալա ելթը նշել ավթայի իբր բնիկ ադրբեջանցիք զրկվալն իրենց նախնիների վղերը ու ունեցված քան էթնիկ զտումների դարդա, ովեր ներկայիս Հայաստանի տարածքում գտնվող պապենական հողերի տրնելի անկարողությունը անարդարացիավերը պիտի լուծվեր մարդու իրավունքների մեխանիզմի բարձրագույն մարմինների միջոցով։ Բաքուն մի երկիրը վերահարգում չի մարդու իրավունքներն ամիջազգային իրավունք հետ։ Երկիրը հայր միավորության ընդամենը 7 ողորմելի միավորոն է Freedom House կազմակերպության կողմից։ Իրան հոդվածում ստի է արտահայտվել ՄԱԿ-ի գլոբալ կոմպակտ պայմանագրի նախկին փոխնախագահ Փոլ Փոլմանը։ Հոդվածը հրապարակվել է բրիտանական Express բարբերականի մեջին, ինքնշալով 2003 թվականից ի վեր։ Վեր Իլհամ Ալիևը հորից ժառանգական նախագահի աթոռը էր երկրում կոռուպցիան առավել ծաղկալա, քաղաքացիական ազատությունը ոչնչացվան ու քաղաքական ընդդիմություն ջաջախվալա չթողնելով ազատ արտահայտման կամ քաղաքացի ակտիվության որևէ հնարավորություն։ Լրագրողներն ենթարկվում են հետապնդման, շանտաժի, կաշառելու փորձերը, եթե դիմադրումն ապա հայտնվում են ճյուղումը։ Ուրանքով երթողում են երգիրը, ուրանց ընտանիքներին ենթարկվում հալածանքների կերալա հոդվածում։ Շարունակում է 10 ամիս տևած լիակատար շրջափակման ետը, ինչի հետևանքով տեղի բնակություն զրկված այլել սննդա, վառելիքա ու պերվի անհրաժեշտության բժշկական պարագաները։ Բաքու ստիպալա ավելի քան 100,000 հայերի թողին ուրանց տները։ Շատերը տա անվանալու ցեղասպանություն ընդգծումավեր Բաքվի սանձազեր ժաս ագրեսիայից ընդհանրապես մի տարի հետո այս տարվա նոյեմբերին այդ երկիրը պատրաստվում է հյուրամարիա քաղաքում հյուրընկալելի կլիմայի փոփոխության նվիրված ՄԱԿ-ով 29 գագաթնաժողովը։ Այն վեր Բաքուն ընտրվալա որպես հյուրընկալող քաղաքը Փոլ Փոլմանի արդեն իսկ խիստ վիճելի է, որովհետև այդ երկրի ՀՆԱ-ի գրեթե կեսը արտահամ եկամտի 90%-ը ձևավորում են նավթի ու գազի արդյունահանումից։ Շեշտում են, որ երկրի նախագահը որևէ լուրջ շահագրգռվածություն անվեճ կլիմայի փոփոխության դեմ պայքարի կամ արտանետումների կրճատման հարցերում։ Այդ երկրի կառավարության ներկայացուցիչներն պնդում են, թե ցանկանում են, որ այս գագաթնաժողովենի խաղաղության գագաթնաժողով ու սա այն դեպքում, որ մի տարի չկա վերներ խոժան հարևան երկիր ու հալամ հսալ չնարդար խաղաղության համաձայնագրի ընդունմանը
ուվեցել իրական մտադրությունը ցուցաբերել ատողությամբ շարժվելի հետին, նշված է հոդվածի մեջին։ Հյուրախոս քավ աշխարհում ավելի ու ավելի շատ կառավարություն են իրան զայրույթը արտահայտում Բաքվի պահվածքի վերաբերյալ ինքը հույսոն է վեր Մեծ Բրիտանիայի նորանշանակալ գործնախարար Դեվիդ Լեմինն էլ իրան սասը ավելացնան այս ավելացող ձայներին հաշվի առնելը մարդու իրավունքների հանդեպ իրան հանձնառությունը։ Վերջին Փոլ Փոլմանը ընդգծումավեր ՄԱԿ-ը պիտի Բաքվից պահանջը ազատպես թողնել Սաղ Հայ Բանտարկյանների միջև COP29-ի գագաթնաժողովը մինգել վերանայ ապագա հյուրընկալ երկրների ընտրության կարգը։ Արևելյան Հայաստանը Բաքուն մեծ առաջընթաց ընդգրանցալ ու երկան ճանապարհ ընթացավ խաղաղության պայմանագրի կնքման հարցումը հայտարարել ԱՄՆ պետքարտուղարի խոսնակ Մեթյու Միլլերն ու ավելի ցրալ վեր Վաշինգտոնը շարունակման հորդորել է այն գյուներին խաղաղության պայմանագրի կնքման հարցումը երկու երկրների միջև խաղաղության պայմանագրի շատ մեծ նշանակություն ունենալու երկրներին հետի տամես նշանակության ունենալու տարածաշրջանի խաղաղության կայունության տարածաշրջանի վտանգության հետի մենք իրոք կարծում ենք վերհամաձայնությունը հնարավոր է բացի պահանջմա երկու կողմերի կատարել բարդ ընտրությունները ու քննել ցանր փոխզիջումների նկատալ այն քննիլերը հայտնելով էր Վաշինգտոն կողմերին արձագանքան առաջընթաց, բայց հրաժարվան տրամադրին որևէ մանրամասն է։ Մոնքալամ համաձայնություն չունենք ու պատրաստվում ենք հանգստանանք մինչև հստինք վերջնական եզրափակալ ամիլերը։ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի փորձում միջազգային հանրության հիշեցնելը միջազգային դաշնակիր արդեն կա 10 սևրի դաշնակիրն է։ Արցախամշակութային ժառանգության մշտադիտարկման ակադեմիական հարթակը ներկայացնում Արցախի խաչքարային պատկերախանդակի եզակի դրսևորում հայ խաչքարային մշակույթի մեջի։ Ինքը ներկայացնում ահկանացուներին իրենց հիմնական զբաղմունքը ակնկալիքներն անմահության մասին ժողովրդական պատկերացումն է։ Մխելակերպարն ու թեմաների մեջ առանձնակի կարևորություն ունի ռազմիկի կերպար ու կռվի թեման, թա երբ հայ սկիզբը առավել ուշագրավ դրսևորում, մինչև էջ պարզված չի ռազմիկների պատկերախանդակ ներկրող խաչքարային ազգագրությունից դատելով կարելի է դրանց ամենահավանական սկիզբը համարել 12-րդ դարի կեսերը վեր Արցախի իշխանությունն համար պայքարել ասկսած երկրամասի ազատագրման հետի։ Մոտ 3 տարի առաջ Պտրեցիկ Շենի անտառներում հայտնաբերվել մի խաչքար վեր ամենայն հավանականությամբ նման խաչքարերի առաջնիկներից հարթակը նշում է վեր խաչքարը արձանագրություն օնովեջ ուրա մոտավոր ժամանակի մասին կարինք տեսնակ ելնելով ծավալային լուծումից հոլիվացկի առանձին բաղադրիչների պատկերագրական առանձնահատկություններից ու քանդակի տեխնիկական կատարումից։ Իր բարձությամբ առանձնանում է նաև պատկերախանդակը պատկերվածքն։ Քշողին շյերը, փափաղը, ձիասարքը, թամբը, դեմքը նկարված չի։ Մերկացրած թուրը ու գոտուն ամրացած պատյանը ավելի ենթադրելի են թվարկված մանրամասները հիմքն տամ խաչքարը վերագրել 11-րդ դարին, ամենավերին սահման համարելով 12-րդ դարի սկիզբը, բայց այս պարզուս սխեմատիկ ներկայացումը իրականացված է հստակ կառուցվածքով վարդյակ խաչի գոտուն ակնթազարդ էր խորանի վերանգյունից իջնող ողկույզներ ջրգրիտ ու ելնդավոր քանդակ հատկությունը վերառանձին համայնքն հաղորդում է եզակի խաչքարին։ Տարաս Ֆեստ 6-րդ փառատոնն է 9-ը նպատակը հանրության լայն շրջանակին հայկական ազգային հագուստը մշակույթը ավանդույթներն ասովորութեն ներկայացնելն է։ Միջոցառման բերվի հատվածում նախատեսված ցուցահանդեսվա ճարհեստագործ վարպետների թանգարանների հայկական արտադրանքը ներկայացնող ընկերությունների մասնակցությամբ։ Ընթացքում անցկացվելուն ազգային խաղեր, ցուցակրթական ժամանցային ծրագրեր, ցերեկային ցուցադրություններ ներկայացնելով երիտասարդ դիզայներների հավաքածուն են։ Փառատոնի 2-րդ մասը 9-ը ազգային շյուրի ցուցադրություն ժամանակակից մատուցմամբ ցուցադրվելու ընտերյա մշակութային կենտրոնի տեղացի միջազգային դիզայներների տարազային ու հայկական զարդանախշերի ու գորգանախշերի բաղադրիչ պարունակող հագուստների անհատական հավաքածուն են։ Փառատոնի սաղընթացքի վախտը մինգել հայկական ավանդական երկու բարի համույթն է այնյական։ Արևելյան Հայաստանը թիմը երկու բրոնզե մեդալա երկարել կենսաբանության 35-րդ միջազգային օլիմպիադումը վերը հուլիսի 7-ից 14-ին անցկացվելա Ղազախստան համայրաքաղաք Աստանա։ Օլիմպիադայի մասնակցելա 85 երկրի 305 ներկայացուցիչ։ Մեր թիմը ներկայացրել են Կամունի Աբրահամյանը, Տաթև Սիմոնյանը, Հակոբ Փերիխանյանը ու Ռուբի Կարապետյանը։ Բրոնզե մեդալներին երկարել Տաթև Սիմոնյանը, Հակոբ Փերիխանյանը։ Օլիմպիադայի 7 օրերին վախտը մասնակիցներն կատարան երկու տեսական առաջադրանքներ ու 4 փորձարական գործեր՝ կենսաքիմիա, մոլեկուլային կենսաբանություն, կենսաինֆորմատիկա, կենդանիների անատոմիա, ֆիզիոլոգիա ուղղություններում։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ էսքանը նախատեսալ շնորհակալություն շատրության հետի պնդկացիք։